Բարի լույս։ Սիրուն, անում ես։ Էլ չի ստացվում։ Դե էլ ուր ստացվում է, սրանից ավել սիրուն անել չի լինի։ Հեսա, մեզանից ստացել ես։ Երբ են քննությունները սկսվում։ Շուտով։ Հուսով եմ ինձ տաճ անակնկալներ չես մատուցի, չէ՞ Լուսի։ Ես։ Տեսես ինչի են միշտ ինձ ասում անակնկալների մասին։ Ինչ տար է, դու դասի չես գնում, ես պետք է անակնկալ մատուցեմ։ Լուռ, Լուսինե։ Ինչ եք փսփսում։ Հեչ։ Անակնկալների մասին։ Չէ։ Չէ։ Հա։ Ինչը։ Լուսինեին ասում է, որ անակնկալներ չմատուցի։ Տաճ։ Տաճ։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Լավ եք։ Լավ ենք։ Բարի լույս։ Ո՞վ ես քաշում։ Բաց եմ։ Նարէ, Նարէ։ Աստված իմ, ես չեմ ուզում, որ ինձ այս տեսքով տեսնեն։ Ես գնացի։ Չի արի, մի քիչ էլ այստեղ կքնես։ Ես ծաղիկներ եմ ստացել։ Լուրջ։ Չէ, հա։ Լարիս։ Ծաղիկներդ, Լարիս։ Աստղ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Սա ինչ է։ Ցախավել։ Նարէ, անկեղծ մի եղիր, գիտեմ ծաղիկ է, բայց սա իմն է։ Այո։ Լուրջ։ Տեսնամ ոչ ոքի ծաղիկ չեն ուղարկում, բացի քեզնից։ Աստված իմ, ինչ գեղեցիկ են։ Հեչ քեզ չքաշեցինք, է, հորքուր ջան, մի օր էլ մենք ծաղիկ ստանանք։ Ոչինչ, կյանքը դեռ առջևում է, շատ երկրպագուներ կունենաս։ Արևը շողում է։ Այո։ Շարադրությունը մեր հիշում ես։ Հորքուր ջան, շատ հոյակապ ծաղիկներ են, սիրով ջրել են, որ բերեն քեզ համար։ Գիտես, Լուսինե, ցանկանում եմ, որ նույն ջրով այսպես աճեցնեն և քեզ ուղարկեն ծաղիկներ։ Դուք շատ բարի եք։ Նույն ջրով։ Վայ, անհամաձակ, գնացեք։ Գնում ենք երեքով։ Արագ, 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 արագ։ Մեկ ես թողնում ենք քո ծաղիկների հետ։ Գալի՞ եմ հոտ քաշեմ։ Տես ինչ ես անում։ Բրիս։ Գնացեք, վերջ։ Ես երեքի մեջ շտում եմ, թե ինքը։ Ես։ Արի շուտ արա, ուշացա։ Մեծ հետաքրքիր է, ով է ուղարկել սա։ Բայց ամենայն դեպս հաճելի զգացողություն է։ Ինչ բուրմունք։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Երեկ երկուսս էլ ուշ եկանք, չխոսեցինք։ Ես եկա, բայց լավ։ Ուզում ես խոսենք։ Հա, եթե հնարավոր է։ Նստիր։ Նստիր, նստիր։ Պարոն Գրիգորյան, ամեն ինչ կարգին է։ Հա, ես... Ինչ։ Ես երեկ խոսել եմ Անիտայի հետ։ Ես ընդունում եմ իմ սխալը։ Ու ես գիտեմ, որ սխալ եմ եղել։ Ու հիմա ամեն ինչ կարգին է։ Այսինքն։ Այսինքն ես խոսել եմ երեկ Անիտայի հետ։ Անիտան ներել է ինձ։ Ու մենք որոշել ենք ամուսնանանք ու ամեն ինչ մոռանանք։ Պարոն Գրիգորյան, մենք կամուսնանանք ու ես ձեզ խոստանում եմ, որ ոչ մի խնդիր էլ չի լինի։ Ինչի ես ամուսնանում, Արտուր։ Պարոն Գրիգորյան, ես նշանվել եմ Անիտայի հետ ու կամուսնանամ, որովհետև այդպես է պետք։ Ես ուղղեցի իմ սխալը ու հույսով եմ, որ մի օր էլ ձեր վստահությունը կվերականգնեմ։ Դու չես ուղղել սխալդ։ երկրորդ սխալն ես արել, Արթուր։ Ինչի՞։ Արթուր։ Եթե չես ուզում, եթե չես սիրում, ինչի համար ես ամուսնանում։ Դուք չէիք ասում։ Ես չէի ասում, որ պետք է ամուսնանաս չսիրելով։ Կյանքը կապել մեկի հետ, ում չես սիրում, տանջել քեզ, դժբախտացնել Անիտային։ Իմ զայրույթի պատճառը այլ էր, այլ։ Գիտես ինչ, դու ինձ չէիր ասել, որ նրան չես սիրում։ Չէիր ասել Նարեի հետ կապված ոչ մի բան։ Ախր ես քո նշան դրեքի քավորն էի, ես քո մասին մեծ-մեծ խոսում էի։ Պատրաստ էի քո փոխարեն խոստանալ, որ դու լավ ամուսին կլինես, որովհետև վստահ էի քո վրա, տղա։ Ես այնտեղ նստած կարևոր բաների մասին էի խոսում, իսկ դու հաջորդ օրը ինձ ասում ես։ Խնդրում եմ, պարոն Գրիգորյան, խնդրում եմ, մոռացեք ինչ որ ասել եմ։ Չեմ հասկանում։ Ոչ մի կերպ չեմ հասկանում քեզ։ Ես ուզում եմ ամուսնանամ Անիտայի հետ։ Վստահ ես։ Ավելի քան։ Դա ես հիմա հաստատ գիտեմ։ Ոչ մի բացիկ չկա։ Սա ինչ է և ով է ուղարկել։ Անցած անգամ ես ինքս ինձ էի ուղարկել, որ ապացուցեմ, Գարիկը վերադարձել է, որ ինձ վրա չծիծաղեն։ Իսկ Գարիկը տանն է, պառկած նա դուրս չի գալիս։ Աստված իմ, Աստված իմ, երկրպագու։ Ինչ հաճելի է։ Լարիսա, դու երկրպագու ունես։ Ուրեմն, ես դեռ գեղեցիկ եմ և երիտասարդ, որ կարողանում եմ դեռ տղամարդկանց դուր գալ։ Աստված իմ, տեսնես ով է, տեսնես ով է, հիմա կուշաթափվեմ, բախտը նորից ինձ ժպտում է, ինչ հաճելի է։ Բարև։ Լավ ես։ Լուս, դու գնա վերև, հեսա կգամ։ Լավ։ Նարե, ես քեզ մի բան եմ ուզում հարցնել։